Ողջույն Հայաստանում վերջին շրջանում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ զրուցելու են քաղաքագետ Անուշ Սեթրակյանի հետ, բարև ձեզ Տիկին Սեթրակյան։ Գագիկ Ծառուկյանին կալանավորելու հարցը մինչ դատարանը կշարունակի քննել, Տիկին Սեթրակյան, հանդիպում են ԲՀԿ պատգամավորները եւ Հայաստանում Ռուսաստանի դեսպանը։ Այս հանդիպումը ըստ ձեզ ինչի մասին է խոսում, ինչ կարող եք ասել։ Այս հանդիպումը խոսում է այն մասին, որ Հայաստանում պատշաճ աշխատանք չի տարվել առ այն, որ արմատավորված այն մտայնությունը, որ Հայաստանը Ռուսաստանի վասալն է, դուրս գա բոլորի գիտակցությունից, լինի դա հանրային ընկալում, թե լինի դա պատգամավորական ընկալում։ Միշտ որպես զուգահեռ բերում են հետևյալը, լավ էր, որ խժդժությունների ժամանակ, այն ժամանակ եւ մարտյան ցույցերի եւ այլ ցույցերի ժամանակ դիմում են եվրոպական ստրուկտուրաներին։ Ուզում եմ հիշեցնել, որ եվրոպական միջազգային հատուկ կառույցները ունեն արբիտրաժի իրավունք, մարդու իրավունքների հսկողության սիստեմական մանդատ եւ այդ մանդատին հետևելու որոշակի ընթացակարգ, այսինքն որ դու դիմում ես Եվրոդատարանին եւ հավատացնում եմ ձեզ, որովհետեւ ԲՀԿ պատգամավորները հիմքեր ունենային եւ դիմեին Եվրոդատարանին, այդ ամենը հասկանալի կլիներ։ Բայց երբ որ մեկ ուրիշ երկիր, որը մեզ հետ գտնվում է նույն ստրատեգիական ալյանսում, ասենք այդ դեպքում ինչի չեն դիմել Բելարուսի դեսպանին, հա, ասենք, կամ Ղազախստանի դեսպանին։ Ես որևէ տարբերություն այստեղ չեմ տեսնում։ Դու գնում ես մի համաիրավաչափ, թեկուզ եւ ավելի մեծ եւ դիկտատուրայով աչքի ընկնող երկրին բողոքում ես ինչից։ Քո երկրի դատական իրավակարգից, եթե դու գտնում ես, որ դա անարդար է, եթե դու գտնում ես, որ խախտված են նորմեր, ապա խախտված են ոչ թե Ռուսաստանի նորմերը, խախտված են միջազգային իրավունքի նորմեր եւ պետք են համապատասխան գործողություններ։ Տեսեք ինչ բառ եմ օգտագործում, շատ պոպուլյար բառ է։ Բայց եթե դու չես անում այդ գործողությունները, սա նշանակում է, որ քրեական որոշակի գործերի մեղադրանքը ինչ որ առումով հակափաստարկներ գտնելու փոխարեն դու գտնում ես քաղաքական մի այլ կառույցի դուռը, անում ես բացարձակ անհամամասն քայլ իրավիճակին։ Եվ ցանկացած քաղաքագետի վերլուծաբանի մոտ եւ նաեւ հասարակ մարդու մոտ առաջանում է կանխավարկած, չասեք հանկարծ անմեղության կանխավարկածը չեն պահում, որ իրոք այդ քրեական գործերը հիմք ունեն, հիմնավոր են եւ ուրիշ տարբերակ գործելու չկա։ Այսինքն ոչ փաստաբանների գործն է, ոչ իրավունքի, ոչ քաղաքական թիմի խնդիրն է, այլ հենց Ռուսաստանի դեսպանը այդ խնդիրը պիտի լուծի։ Դա շատ տգեղ քայլ է։ Դա սարսափելի տգեղ քայլ է, այսպես մեծ եղբորը կանչելու, բայց պետք է ԲՀԿ-ի պատգամավորները հասկանան, որ այդ մարդիկ արդեն վաղուց Հայաստանի հասարակության համար մեծ եղբայր չեն, գոնե ընկալումներում։ Մնացածը արդեն կտեսնեն գազի պայմանագրով եւ բազայով, իսկ առայժմ հաստատ ընկալումներում արդեն նրանք վաղուց այդ դոմինանտ ուժը չունեն։ Այնուամենայնիվ դիվանագիտական, իշխանական, կառավարչական խողովակներով Ռուսաստանը կարող է այս հարցով կապի դուրս գալ Հայաստանի իշխանության հետ կամ կփորձի արդյոք դուրս գալ այն պարագայում Տիկին Սեթրակյան, երբ ԲՀԿ-ն ընկալվել է որպես պրոռուսական ուժ Եդինայա Ռոսիայի հետ Ռուսաստանի իշխող ունեն համագործակցության համաձայնագրեր։ Բայց դրանից ինչ կանխադեպ կարող է լինել, ինչպես ասում են, նաև նախադեպ չի կարող լինել, որտեղ ՀՀԿ-ն էլ ընկալվում է իբրև ԵԺԿ-ի մաս եւ հատված, թե լինի Եդինայա Ռոսիա, թե լինի ԵԺԿ, կա Հայաստանի քաղաքականություն, կա խնդիր, հարցադրումը դրած է, կա քրեական գործ։ Այդ հարցերը պետք է լուծվեն եւ այդ հարցերը հնարավոր չի քաղաքականացնել, որովհետեւ սա, ինչպես ասում են, փոքր երկիր է, ցավում է, որ պետք է մեջ բերեմ այդ ֆրազը, բայց շատ դիպուկ է եւ ճիշտ է։ Բոլորը գիտեն ով ինչ է արել ժամանակին եւ բոլորը գիտեն, որ այսպես թե այնպես բոլորի դռանը այդ ուխտը չոքելու է։ Մենք հիմա այլ ունենք սեփականատերեր, ճակերտավոր, որոնց թվում է, որ իրանք առայժմ պլստացին։ Եթե նրանք պլստան, նշանակում է Հայաստանում լավ չի ընթանում այդ քրեական պատմությանների դետալիզացիան, որտեղ Հոմիային Ծառուկյանը չի մասնակցել ընտրակաշառքներին։ Ժամանակին է, որ մյուսների ցուցակներն էլ կան։ Ջրի երես, դա ինձ թվում է այս մի գործը թող ավարտվի հաջողությամբ եւ արդեն հանրությունը ինքը պետք է պահանջի մյուսների գործերը եւ ասում հերթով, շարքով, կարգով, բոլորը սկսած ընտրակեղծարարությունից, վերջացրած
հարկեր թաքցնելուց պետք է բոլորը պատասխան տան։ Վարչապետն էլ 3 ընդունեց, որ այդ հարցադրումը ամենա այսպես կարևորներից էր այս օրերին, ինչու ՀՀԿ-ի ընտրակեղծիքները չեք բացահայտում եւ ասաց, որ իրավապահները պետք է նաեւ այդ ուղղությամբ միանշանակ եւ ես կարծում եմ, որ շատ հաճախ այդ գործերի բացահայտմանը եւ հանրային կարծիքի ոչ այնքան ընդոստ պաշտպանությանը նպաստում է այն, որ ակնհայտ է քիչ թե շատ խտրական վերաբերմունք, որ տեսնում ես մեկի հանդեպ կիրառվում է, մյուսի հանդեպ չէ, եւ միայն տեսլական է, որ դա հետագայում իրավաչափ կտարածվի բոլորի վրա, կարող է արդեն տալ համակարգված մոտեցման ստրատեգիական հեռանկար եւ այդ ստրատեգիական հեռանկարը Հայաստանի համար շատ արդյունավետ կարող է լինել։ Բուքիքյոյի վերջին հայտարարությունը ձեզ օրինակ։ Այդ հայտարարության վերաբերյալ հանրապետականները պարբերաբար Վենետիկի հանձնաժողովին են բերում իշխանության վրա, ասում են, դե տեսեք, սահմանադրական փոփոխությունների հարցով չդիմեցիք Հրայր Թովմասյանին, մինչ այս իհարկե, մինչ հանրաքվեի նշանակումը, ինչքանով կարևոր է մեզ համար Բուքիքյոյի այդ հայտարարությունը, որ օլիգարխիան այսպես ավարտ է ունենում Հայաստանում։ Գիտեք, դա այնքանով է կարևոր, որ մենք հասկանում ենք, որ Եվրոպան յուրաքանչյուր հարցի վերաբերյալ դրսևորում է շատ հստակ դիրքորոշում։ Ցույց տալով դրանով, որ ստանդարտը մի հատ է, նորմը մի հատ է, իրավունքը մեկն է, օրենքը մեկն է։ Լավ կլինի, որ մենք էլ սովորենք, որ մեր բոլոր դիրքորոշումները այդպես լղոզված հանկարծ չլինեն, որ տեսեք, երբ որ հարված է հասցվում օլիգարխիային իր բոլոր դրսևորումներով, մենք ունենում ենք Եվրոպայի արձագանքը շատ կոշտ եւ շատ հստակ, բայց երբ որ Եվրոպան որոշակի վերապահումներ ուներ սահմանադրական դատարանի առիթով, պետք չէր, որ իշխանության падգամավորները որակեին Եվրոպական հանձնաժողովը իբրև կաշառակեր, դա անթույլատրելի մոտեցում էր, որովհետև իմացեք, որ ցանկացած արձագանք այստեղից թարգմանվում է եւ ուղարկում է եւ պետք չի, որ դիվանագիտական այդպիսի կարևոր դաշնակից սա ԲՀԿ-ի Ռուսաստանի դեսպանը չի, հա, իր գազի գներով եւ հնամենի ինչ որ եւ վարկերով, որոնք ատոմակայանի համար, որոնք հետագայում կարող են դառնալ մեր գլխին իսկապես մտրակ, դա Եվրոպան է, որը այո, դանդաղ, որը այո, շատ բյուրոկրատաբար, որը թվում է երկդիմի, բայց իրականում երկդիմի չի։ Մեկ-մեկ ասում են Եվրոպան երկդիմի, ասում են ոչ։ Հազարավոր մարդ կա, միջազգային իրավունք հազարավոր ֆիզիկական եւ իրավաբանական անձա կա, եւ մարդիկ պետք է կողմնորոշվեն, թե ինչպիսի հստակեցնեն վերաբերմունքները, հստակեցնեն դիրքորոշումները, դա նորմալ է։ Եվ տեսնում եք, մենք ունենում ենք հստակեցրած որոշումներ, շատ լավ կլինի, որ մենք էլ էմոցիոնալ որոշումներից լայվա համակարգից դուրս գանք բյուրոկրատական այն ճիշտ խարիսխը։ Բյուրոկրատիան լավ բան է։ Եթե ինքը բան է լինում, լավ ձևակերպված է լինում, ընթեռնելի եւ կիրառվող, դա վատ բան չի։ Մենք էլ դիսովորենք այդ գործառույթը։ Շատ լավ, Տիկին Սեդրակյան, հաշվի առնելով, որ ռուսական այսպես հեռուստաալիքները գրեթե միակողմանի են մոտենում, օրինակ Ծառուկյանի հարցին եթեր են տալիս ԲՀԿ падգամավորին եւ այդ մարդկանց, որոնք դժգոհում են այսպես Հայաստանի իշխանություններից, վատն են, մեզ ճնշում են մոտավորապես նույն սցենարն է, ինչ Ռոբերտ Քոչարյանի պարագայում, ինչ է կարծում, Ռուսաստանը ինչ որ գործիքներ կփորձի կիրառել Հայաստանի իշխանությունների նկատմամբ։ Ռոբերտ Քոչարյանը օրոք փորձվեց դա անել, Ռուսաստանի հիմնական գործիքը կիրառում է, ասեմ ձեզ։ Գազի դագանակը, ինչպես ասում են, никто не отменял։ Գազի դագանակը, ռազմաբազան, մեր ծածկադմփոց արած քաղաքացիների մահերը, չէ, բոլորը կա։ Եվ ժամանակին, որ մենք արձագանք չենք տվել շատ կոշտ, շատ լավ է, հիմա մենք ուտում ենք այդ վերաբերմունքը, որտեղ եթե Ռուսաստանը հասկանար, որ մենք իրավաչափ մի պետություն ենք անկախ, որը կարող է այդ արձագանք ունենալ, միգուցե հիմա իրանք զգուշանային այդպիսի էյֆորիա դրսևորել, կամ գուցե մենք ժամանակին Զախարովային չմեջ բերեինք, որ հասկանայինք, որ Ռուսաստանը միշտ լինելու է Հայաստանում ֆինանսական եւ քաղաքական ոչ ստաբիլ համակարգի շարժառիթը հրահրողը։ Միշտ դա միշտ այդպես է եղել եւ շարունակվել է, երբեք չի փոխվել որևէ բան։ Դրա համար որ մեկ-մեկ ասում են գալիս է դեմոկրատական Ռուսաստանի, դեմոկրատական Թուրքիայի, դեմոկրատական Ադրբեջանի ժամանակը խաղաղասեր երկրների։ Չի լինելու այդպիսի բան։ Չի լինելու այդպիսի բան եւ ոչ մեր մեղքով։
Դրա համար պետք չի իզուր տեղը բան անել, ուտոպիաներ եւ դիստոպիաներ գրել, հիշեցի սյուրռեալիզմը եւ մնացած բաները։ Իդեպ սյուրռեալիզմը որպես մասնագետ դες ասեմ սխալ կոնտեքստի մեջ էր օգտագործվում։ Շատ լավ։ Տիկին Սեդրակյան, Ծառուկյանի շուրջ կամ նրա միջոցով համախմբվում են մի քանի ուժեր կամ արդեն համախմբվել են Վանեցյան, Դաշնակցություն ու եւս երկու նորահայտ այսպես կազմակերպություններ, այս հնգյակը ինչ առաքելություն ունի եւ ինչ խնդիրներ կարող է հարուցել իշխանությունների դեմ կամ ընդհանրապես ընդդիմադիր դաշտում ինչ առաքելություն է ստանձնում։ Ժողովուրդ, այդ հնգյակը նախ չի խմբվում Ծառուկյանի շուրջ։ Այդ հնգյակին հավաքում է ռուսական ԱԱԾ-ը, որը դեռևս նույնիսկ Հայաստանում մեր ԱԱԾ-ը ներկա է իբրև ռուսական ԱԱԾ-ը։ Ես մինչև այս պահը դեռ չեմ գնահատում ԱԱԾ-ի գործողությունները իբրև անկախ պետության ԱԱԾ-ի գործողությունները, անկախ ամեն ինչից։ Որովհետև դրա համար հզոր հիմքեր են պետք է, որ ԱԱԾ-ն կհանի լուստրացիոն փաստաթղթեր։ Ես կասեմ, ես ունեմ իմ անկախ ԱԱԾ-ն, որը սկսել է այն ձուկը գլխից է բռնացրել։ Չկա փաստաթուղթ, առայժմ ես վերապահումներ ունեմ։ Ինչ վերաբերվում է այդ մնացածին, ասենք խմբվեցին այդ ուժերը։ Պարզ է, չէ, որ խոսքը չի գնում ընտրությունների մասին։ Պարզ է, որ խոսքը չի գնում ընտրությունների մասին, խոսքը գնալու է հեղաշրջման մասին։ Հեղաշրջման հիմքերը Ծառուկյանը ինքը ուրվագծեց։ Այսինքն իշխանությունները հիմա պետք է զբաղվեն լուրջ խնդիրներով։ Եվ այն է սոցիալական ինֆրաստրուկտուրան կառուցել։ Ներեցեք, այսինքն կորոնավիրուսով առաջացած սոցիալ-տնտեսական իրավիճակը, ասած սով է լինելու, եւ դա իդեպ Ծառուկյանը չի ասում է ինչ որ լոզունգային բաներ, դա համաշխարհային խնդիր է, բարենային խնդիր է, որը տեղից էլ սուր էր, իսկ կորոնավիրուսով ավելի է սրվելու, բայց եթե մյուս այն որ ասում է բան պետությունները կազմակերպված դրա արդեն հիմքեր ուրվագծել են, դրա պահուստային ֆոնդ ունեն, Ռուսաստանը, Հայաստանը եւ նման այլ տիպի, այսպես ասած, ռուսական ազդեցության տակ գտնվող երկրներ չունեն այդ պահուստը։ Եվ դա Ծառուկյանը շատ լավ տեղյակ է, եւ ինքը այդ ձուկը բռնացնում է այդտեղից եւ ցույց է տալիս այ հնարավոր սոցիալական բունտերի շարժառիթները։ Եվ հավատացնում եմ ձեզ, ամերիկյան փորձը վկա, երբ որ հասնում է արդեն դանակը ոսկորին, դա ամերիկացիների համար դա իրանց լեֆտիստական գաղափարներ էին, այստեղ Հայաստանի համար ինչպես միշտ լինելու է հացի խնդիրը, միշտ, դա սովորական բան է, ոչ մի հայ իր հացը հանուն իդեայի չի զոհել եւ չի զոհի, ցավոք, բանը, եթե իհարկե դա ուրիշի իդեա չի ռուսական։ Տեսեք, այդ բոլոր բաները, այդ տեսլականը կա եւ դրա համար հիմա մեր իշխանությունները պետք է քիչ խոսեն, շատ գործեն։ Մեզ մոտ միշտ հակառակն է, շատ են խոսում, քիչ են գործում։ Չէ, հիմա արդեն եկել է լուրջ։ Ես էլի չեմ ուզում բան անել, բայց էլի հիշեցնեմ, որ երբ որ ես ասում եմ, որ շատ վտանգավոր է Վանեցյանին բերել եւ դնել ԱԱԾ-ի պետ, եւ պետք է ճշտել ում խավորության բանա գալիս եւ ինչպես է գալիս, YouTube-ի կոմենտներում գրվում էին, թե ինչպես եմ ես ռոբասերժական մնացուկս Փրկիչ Վանեցյանի դեմ խոսում։ Թող թողնենք այդ բոլոր այդ պետական իշխանական ֆեյքերի խղճին, թող հիմա այդ բոլոր արդյունքները մարդիկ իրենց մաշկի վրա զգան եւ գոնե հերթական անգամ այդ հիմարությունները թույլ չտան։ Շատ մեծ բաներով է հղի Հայաստանի համար այդ մնացած զարգացումները։ Բայց հեղաշրջման օբյեկտիվ հիմքեր կան, որպես այդ հնգյակը իրականացնի։ Այդ հենց այդ եմ ասում, հենց որ հասնի հացի խնդրին, դա կլինի այդ օբյեկտիվ հիմք։ Որովհետև առանց ուժայինների կարծես թե հնարավոր չի նման գործողություն։ Առանց ուժայինների տեսեք, եթե իշխանությունը հենվում է ժողովրդի վրա, հա, եւ ինքը եկել է ժողովրդի այսպես աջակցությամբ, ասեմ ձեզ, որ մի բան, որ ճիշտ էր ասում Փաշինյանը, որ այո, դժգոհների տեսակարար կշիռը շատանում է, եւ դա արդեն պաշտոնի դժգոհությունը չէ, էլի, դա զուտ կենսական խնդիրների դժգոհությունն է, աշխատանք, հաց եւ այլ եւ այլ։ Այդ խնդիրներին արագ պետք է արձագանք գտնել։ Արագ, եւ այդ պայպարական դա աշխատավարձերի բարձրացումը չի իշխող ապարատի համար, կամ էլ իշխող ապարատի ավելացումը, հաստիկների ավելացումը։ Երբ որ ասում եմ բյուրոկրատիան լավ բան է, ես չեմ ասում բյուրոկրատական ապարատն է լավ բան է։ Ապարատը պետք է քչանա, արդյունավետությունը լավանա։ Մեզ մոտ հակառակն է,
բան ապարատը մեծանում է, արդյունավետությունը ընկնում է, դա այդպես չի, էլի։ Մենք խոսեցինք Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին ռուսական արձագանքի, հա, կամ կոնտեքստի տեսանկյունից, կա նաև Եվրոպայից, ԵԺԿ-ից, մասնավորապես քննադատություն, կոչ Հայաստանի իշխանություններին այսպես ընդդիմությանը չճնշել, հետընթացին չտրվել, ժողովրդավարություն։ Դե դա բան է, եվրոպական հայտնի բանն է, քաղաքականությունն է։ Դուք պիտի նայեք, թե ով է այդ հայտարարությունը անում։ Ինչպիսին են այդ մարդու լիազորությունները։ Կուսակցական մարմնի ղեկավար։ Կուսակցական մարմնի ղեկավար ինչ ուզի կարող է ասել։ Հիմա ասենք կարող է վաղը Լպենը պաշտպանի, ասենք Գագիկ Ծառուկյան։ Դրանով դա Ֆրանսիայի քաղաքականությունը չի։ Այսինքն պետք է չշփոթել Եվրոպայի տեսակետի հետ։ Թե շփոթել, ասում են, վաղը կարող է բան, օրինակ երբ որ հայտարարություն անում Լուկաշենկոն, հա, որը չի արել, դա պետական մոտեցում է, որտեղ մենք հասկանում ենք, սա դիկտատուրա է։ Իսկ Եվրոպայում դա այդպես չի։ Վերջիվերջո կուսակցությունը իր առանձին կարծիքն է։ Այստեղ հանրապետականների դերը ո՞րն էր Տիկին Սեդրակյան, այսինքն դե հանրապետականները արեցին այդ լոբինգը, հա, ընդհանրեն արեցին այդ լոբինգը, դա այն մինիմումներ, որ իրանք կարող են անել Ծառուկյանի համար, ասեմ ձեզ, որ ես կարծում եմ, որ հանրապետականներն էլ լավ հիշողությունն են եւ որոշակի լավ հիշում են Ծառուկյանի ռևերսները դեպի բուրժուա դեմոկրատական հեղափոխությունը, շատ զարմանալի է, որ հիմա Լևոն Տեր-Պետրոսյանի հետնորդները իսպոր մոռանում են այն փաստը, որ ժամանակին այդ քրեա օլիգարխիկ ռեժիմի ամենավատ կարկառու ներկայացուցիչը բուրժուա դեմոկրատական հեղափոխության ռահվիրա էր։ Ես առիթս բաց չթողնեմ հիշեցնեմ, էլի, թե ոնց էին այսպես ձեռքի կանգնած։ Դրա համար այդ բոլոր բաները, ասում եմ, մարդը պիտի իր հիշողությունը զգոն պահի, որովհետև եթե ինքը զգոն չպահի, ուրիշները կպահեն։ Վերջում Տիկին Սեդրակյան, մենք գործ ունենք բիզնեսի եւ քաղաքականության տարանջատման դասական գործընթացի հետ, այն ինչ որ հատուկ է հեղափոխական կամ հետհեղափոխական երկրներին, թե քաղաքական մրցակցություն։ Բիզնեսի եւ քաղաքականության տարանջատումը, այսինքն մի համակցում լինում է երկու ձևի։ Բացահայտ, եթե ասենք, ինչպես Ծառուկյանի մոտ դա ֆրակցիա, պարլամենտ եւ ստվերային։ Եվ եթե բացահայտը ջարդվում է, ստվերայինը դառնում է ավելի դժվար հսկել, հա, բայց ստվերայինը պետք է արդեն հսկի հասարակությունը, իրավապահպան օրգանները, մարմինները, որոնք ցավոք Հայաստանում հիմա վերջերս իրենց զգում են իշխանության մաս։ Իսկ դա չի կարելի թույլ տալ, որտեղ դրա հաջորդ քայլը դիկտատուրան է, իսկ դա լավ չի, այսինքն հիմա պետք է իշխանությանը աջակցել, բայց վաղը պետք է վերահսկել այդ գործընթացը։ Միանշանակ։ Շատ լավ, շնորհակալություն հարցազրույցի համար։ Ֆակտոր TV հարցերն էր պատասխանում քաղաքագետ Անուշ Սեդրակյանը։